Անդրադառնամ հանրությանը անհանգստացնող մեկ այլ խումբ հանցագործության ևս, որը վերջին ժամանակահատվածում հատկապես շատ է քննարկվում, տրանսպորտային միջոցներից կատարված գողություններին եւ դրա ուղղությամբ ձեռնարկված քայլերին։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մի բան առնվազն ներկայացնել ձեզ, որը ինձ համար առանձնացրել եմ, երբ որ մենք որոշակի ժամանակահատվածում ունենում ենք տարբեր դեպքերի ինտենսիվություն, այսինքն հաճախականությունը մի ամսվա կտրվածքով նկատվում, մենք իներցիայով անընդհատ խոսում ենք այդ խումբ հանցագործությունների էական աճի մասին կամ ընդհանուր հանցավորության պատկերում էական փոփոխությունների մասին, եւ ես ուզում եմ թվային պատկերով ներկայացնել իմ ասածը, թե ինչպիսի իրավիճակ ունենք։ Տեսեք, մենք համացանցով տարբեր ժամանակահատվածներում քննարկում ենք այս խումբ դեպքերը, ընդ որում նաեւ падգամավորներն են բարձրաձայնում այս հարցի մասին, օբյեկտիվ իրականության մեջ այո, տրանսպորտային միջոցներից կատարված գողությունների մասով ունենք խնդիր, բայց վիճակագրական պատկերում արձանագրվել է 1443 դեպք, ինչը 5.4%-ով պակաս է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Այսինքն, երբ որ նայում ենք վիճակագրական պատկերը, նկատում ենք, որ անցած տարվա 9 ամիսների համադրությամբ մենք ունենք տրանսպորտային միջոցներից կատարված գողության դեպքերի նվազում։ Միաժամանակ մենք նաև օրվա տարբեր ժամերին բակային շրջիկ ծառայությունների կազմակերպման եղանակով բացահայտել ենք բազմադրվակ գողություններ կատարող 16 խմբեր եւ շորթում կատարող 4 հանցավոր խմբեր, ինչը կարծում եմ առաջիկայում նաև էական նշանակություն կունենա այս հանցավորության վիճակագրական հետագա պատկերի մասով։ Բնականաբար այս արդյունքները գոհացուցիչ համարել անձամբ ես չեմ կարող, որովհետեւ ի վերջո շարունակում են այս խումբ հանցագործությունները տեղի ունենալ եւ մտահոգել մեր հանրությանը, ըստ այդմ հանդես ենք եկել օրենսդրական նախաձեռնությամբ, որով որ խստացվել է քրեական պատասխանատվությունը տրանսպորտային միջոցների բաղադրիչ մասերի սարքերի կամ սարքավորումների գողության առումով, որը նախատեսված է արդեն որպես միջին ծանրության հանցանք, նախկինի ոչ մեծ ծանրության հանցանքի փոխարեն։